Բարձր պարոն նախագահ, շնորհակալություն ձեռնած հնարավորության մասին։ Ես այս պահից ներկայացնում եմ Շանթ հեռուստաընկերությունը եւ առավոտ օրաթերթը, ինչպես նաեւ իմ գործընկերը։ Բարձր պարոն նախագահ, ես ինչպես միշտ ներկայացնում եմ Մեդիամաքսը։ Բարձր ձեզ, շատ ուրախ եմ երկուսիդ էլ տեսնելու։ Պարոն նախագահ, դուք վերջին շրջանում բավականաչափ այցեր ունեցաք եւ հատկապես մի քանի անգամ, առնվազն երկու եղաք Արաբական Միացյալ Էմիրություններում եւ այցով եւ նաեւ այնտեղ համաժողովի մասնակցեցիք։ Ինչու է կարևորվում հենց այս ուղղությունը, նաեւ Կատար այց կատարեցիք, այսինքն այս արաբական երկրների ուղությունը, եւ եթե ամփոփելու լինեք այդ բոլոր այցերը, ինչ արդյունքների մասին արդեն կարելի է խոսել։ Ձեր տեսակը, իհարկե ամեն ինչ հարաբերական է ձեր տեսակից, ես բազմաթիվ այցելություններ ունեցա իմ կյանքի տեսակից, եթե նախագահական ժամանակին ես շատ քիչ եմ իմ ճանապարհորդում իհարկե, որտեղ նախկինում շատ իմ կյանքը, այսպես ասած, երկրագնդի շուրջն էր շատ հաճախ։ Ինչու դեպի Պարսի ծոցի երկրները, բազմաթիվ պատճառներ։ Իհարկե մենք ինչ որ իմաստով ուզում ենք համաձայնվել, թե չէ, մենք ապրում ենք ուղի խաչմերուկում, մենք ինչ որ իմաստով Կասպիան երկիր ենք, եւ այն ինչ որ վերաբերվում է Կասպի ծովի շրջանակում, մեզ էլ է վերաբերվում։ Մենք ինչ որ իմաստով Սևծովյան երկիր ենք, չնայած երկիր չունենք դեպի Սևծովը, մենք ինչ որ իմաստով նաեւ միջերկրական երկիր ենք։ Սա մեկ։ Երկրորդը, այդ տարածքը ամեն տարի ձեռք է բերում շատ ավելի կարևոր, շատ ավելի մեծ եւ քաղաքական եւ տնտեսական նշանակություն։ Բավական է հիշենք, թե ինչ հսկայական տնտեսական հզորություն ունեն այդ երկու փոքրիկ պետությունը, որ դուք նշեցիք, լինի Քաթարը եւ լինի ուրեմն Միացյալ Արաբական Էմիրությունները, ինչպես գիտեք, եւ իհարկե մնացած պետությունները տարածաշրջանի, Բահրեինից սկսած Օմանով եւ այլն։ Հիմա այս երկուսը կարը փոքր են, բայց շատ կարևոր են։ Երկրորդ պատճառը հետեւյալն է, նրանց տնտեսական եւ նաեւ քաղաքական ազդեցությունը, ինչպես գիտեք, եւ ամդրում նրանք ազդում են եւ իրենց տնտեսության զարգացման չափով եւ ֆինանսական հնարավորությունով, նույնիսկ մեդիայով, այսօր ոչ ոք չի կարող ասել, որ աշխարհը չի ազդվում Ալ-Ջազիրայից, օրինակ։ Հայաստանի նման պետությունը բնականորեն պետք է շատ մոտ հարաբերություններ ունենա բոլորի հետ։ Հիմա տվյալ դեպքում մենք մի փոքրիկ առավելություն ունենք, որ չնայած այդ երկու օրինակ պետությունը իրար հետ հակասություններ ունեն, նույնիսկ ուրեմն բլոկադա կա տնտեսական մի կողմից մյուսին, բայց առավելություն ունենք, որ ես անձնապես եւ մեր պետությունը իհարկե երկուսի հետ էլ ջերմ հարաբերություններ, երկու ուրեմն կառավարող եւ ընտանիքների եւ ղեկավարությանը եւ բիզնես էլիտայի հետ ես երկար տարիների հարաբերություն ունեմ, եւ Ալթանի ընտանիքի, որ ղեկավարում են Քաթարը, եւ Բին Զայդ ընտանիքի հետ, որ Էմիրատության։ Հետևաբար չօգտագործել այս հնարավորությունը սխալ կլիներ։ Արդյունքները, գիտեք ինչ, արդյունքը մի օրվա չի լինում, բայց լինում է նաև հաճախ մեկ օրվա, Կատարի այցելության օրը, երբ որ այցելեցի, Էմիրը հայտարարեց, որ Հայաստանի քաղաքացիները առանց վիզայի կարող են ճանապարհորդել։ Ես կարծում եմ շատ լավ է։ Ինչու է լավ, որովհետև Կատարը նույն Դուբայի նման գրավիչ երկիր է, ամեն օր թրիչքներ կան, հայերը կարող են օգտագործել, եւ սա ընդհանրապես նաեւ գործնական կապերը կարող է արդարացնել, եւ սա հետեւանքը նաեւ այնն է, որ այսօր քաթարական ընկերությունները ուշադիր նայում են, թե ինչ կարող են անել Հայաստանում։ Չեմ ուզում մանրամասնել, որովհետեւ սիրում եմ, երբ որ արդյունք լինի, դրա մասին խոսենք։ Հիմա նույնը Աբու Դաբիին է վերաբերվում։ Ինձ մի քանի անգամ հրավիրել են ելույթ ունենալ եւ Քաթարում եւ Աբիդաբի միջազգային իրենց ամենամեծ կոնֆերանսներում, եւ նույնիսկ բացել դրանք։ Դա իհարկե պատիվ է Հայաստանի Հանրապետության նախագահի համար ներկայացնել երկիրը եւ լինել մեկը, որ միջազգային մեծ կոնֆերանս է բացում, բայց Աբուդաբիի մեր հարաբերությունները հիմա բավականին մեծ հետաքրքրություն կա, եւ Հայաստանը չի դիտվում մի տեղ, որ կարելի է գալ ինչ որ հող գնել։ Սա վերջի բանն է, որի մասին պիտի ասենք, մենք մտածենք կամ ասենք բնակարան գնել, որտեվ կարելի է ամառ Երևան, այլ ոչ թե գնալ Փարիզ, ասենք Միլան կամ Լոնդոն գնալ իրենց համար։ Իրենց հետաքրությունը բնական է, եւ ես կարող եմ ասեմ, այդ երկրներ են, որտեղ այսօր Արաբական Միացյալ Էմիրություն եւ Քաթարում հսկայական գումարներ են ծախվում, ծախսում նոր տեխնոլոգիաների վրա։ Այդ երկրները մեծ քայլեր են արել բնապահպանության ոլորտում, այդ երկրները մեծ քայլեր են արել երկուսն էլ կրթական ոլորտում։ Միջազգային մեծ համասարաններ այնտեղ կենտրոններ ունեն, մեր երիտասարդները կարող են այնտեղ սովորել եւ ընդհակառակը մենք ընդունենք։ Եվ տնտեսական հարաբերությունների ոլորտում մեր մոտ 1 տարվա առաջվա իմ հանդիպումից հետո, երբ առաջին անգամ խոսակցությունը բացվեց, ուրեմն
էկոլոգիապես մաքուր տնտեսության մասին իմ խնդրակով երկրի առաջնորդը հանձնարարեց եւ ես իհարկե ծանոթ եմ ինձ շատ վաղուց եւ Մուբադալա ընկերության եւ իր ղեկավարին Քալդուն Ալբումա Մուբարակին եւ Մազդարսիթի այցելեցի պայմանավորվեցինք արդյունքը եղավ նա որ այսօր եւ այդ բոլորը իհարկական տեղափոխվեց փոխանցվեց ինչ որ իմաստով իմ նախնական քայլերը կառավարությանը եւ այսօր գիտեք որ կառավարությունը ստորագրել է Մազդարի հետ միասին Հայաստանում 400 մեգավատանոց արևային էներգետիկան, որը շատ հետաքրքիր է, որտեղ այն տարիֆը, որ իրանք առաջարկում են, շատ ցածր է։ Դրանպես արևի էներգիան թանկ էր հավարվում, բայց նոր տեխնոլոգիաները։ Վերջի այցելության ժամանակ ես այցելեցի նաև իրենց միջուկային կենտրոնը։ Իրենք կառուցել են աշխարհի ամենաժամանակակից միջուկային կայաններից մեկը՝ 5.6-17 գիգավատ։ 5600 մեգավատանոց, այսինքն մեր այսօրվա կայանը 400 մեգավատանոց է, եթե լրիվ աշխատի։ Եվ ամենաժամանակակիցն է, բայց կարծում եմ մեր միջուկային էներգետիկայի մասնակիցները իրենք կարող են համագործակցել միջուկային անվտանգության, վառելիքի, միջուկային աղբի կառավարման ոլորտում։ Եվ նմանատիպ նույն խնդիրը ես բարձրացրեցի, երբ որ Ճապոնիայում եմ, խնդրեցի վարչապետին, որ ինձ կազմակերպեն, կազմակերպեցին իհարկե այսպես կոչված միջուկային ռեգուլատորի հետ հանդիպում, որտեղ միջուկային ռեգուլատորը Ճապոնիայի դեպքում հսկական փորձ ունի Ֆուկուշիմայից հետո։ 1000-ից ավել մարդ է դեռ աշխատում ռեգուլատորում։ Եվ նրանք մեծ փորձառություն են երկրաշարժի երկիրներ, ուրեմն մենք որպես աշխարհի ամենահին ատոմակայաններից մեկի տերը, փորձառություն ունեցող երկիր, կարող ենք շատ մոտ աշխատել իրանց հետ եւ դա բնականոն ձևով կարող է մեկ օր էլ ոչ միայն իրականանա միջուկային անվտանգության խնդիրների համատեղ լուծման ներդրումների այդ ոլորտում, այն ուղղությամբ նաև մեկ օր նոր միջուկային կայանի, որը հաջորդ գեներացիայի կայան է, գուցե ավելի փոքր, բայց ավելի էֆեկտիվ, ավելի անվտանգ։ Հետևաբար այդ համագործակցությունը իական էլ չեմ խոսում, ասենք տնտեսական առևտրային հնարավորությունների մասին։ Մեր երեք երկրների համար շատ էական է ուտելիքի անվտանգությունը։ Եվ Հայաստանի համար ուտելիքի անվտանգությունը դա միայն այն չի, թե դու այս տարի բավականաչափ ծորեն առել ես, թե չէ։ Փոքր երկրի համար, մեծ երկրների համար ուտելիքի անվտանգությունը դա մտածել ինքնաբավ լինելն է, այսինքն արտադրել ամեն ինչ։ Փոքր երկրի համար ուտելիքի անվտանգությունը դա ապահովել, որ երբորպեսի երկրի տարածքով անցնի բավականաչափ մեծ քանակությամբ ուտելիք, այսինքն եթե դու 1 միավորի կարիք ունես տվյալ ուտելիքի, քո մոցի միջով անցնի 3-ը, այսինքն դու դառնաս ռեգիոնալ բան առևտ բանով գործարար, trader, առևտրական։ Եվ եթե ես ապրանքից 1 միավորի քես պետք, 3-ը եթե քո միջով անցնում է, դու դեպքում անվտանգ ես տարբեր աղբյուրներից։ Ուրեմն սա մեր դերն է ռեգիոնում, այսինքն Խաչմերուկում կանգնած երկրի դերն է։ Շարունակելով վերջին այցերից մեկի ժամանակ դուք նաև հանդես եկաք փոքր բայց հաջողակ երկրների ոչ պաշտոնական ակումբ ստեղծելու գաղափարով։ Նախ ուզում եմ արդեն որքանով այդ գաղափարը ձեզ մոտ արդեն ձևավորված եւ հետարքիր այդ հաջողակ լինելու չափանիշները ինչպես են սահմանվելու եւ եթե նման մի միավորում ստեղծվի Հայաստանի դերը ինչպես եք տեսնում, այսինքն կոորդինատորի թե բարը հավանում եմ ձեր մոտիցում, արդեն կոորդինատորի դերը, արդեն ինստիտուտ, արդեն ինչ շահ ունենք մեջը։ Սա գաղափար է եւ կարծում եմ գաղափար է, որ ես երկար տարիներ մտածել եմ նրա մասին եւ կարծում եմ էական գաղափար է երկու։ Աշխարհում չգիտես ինչի համագործակցում են, ալիանսներ են ստեղծում մենակ մեծ պետությունները՝ G7, G8, G8, G20, այսինքն BRICS մեծ պետություններ գալիս են իրար հետ, համագործակցում են, նույնիսկ համատեղ կառույցներ են ստեղծում, հա։ Ստեղծում են բանկեր, ինստիտուտներ, ֆինանսական աղբյուրներ, բայց փոքրերը մոռացվել են, ու փոքրերի թիվը շատ մեծ է։ Բայց աշխարհում կան այսպես կոչված փոքր, բայց շատ պայծառ կենտրոններ, որոնց մասին դուք շատ լավ գիտեք։ Մեկը դրանցից մեկ, ասենք Սինգապուրն է, որը ամեն մարդ խոսում է դրա մասին, կամ ինքը Մալազիան, որը շատ հետաքրքիր ճանապարհ է անցել, մեծ պետություն չի, բայց իր նախկին եւ այսօրվա վարչապետը հատուկ վերաբերմունք ուներ տնտեսությանը։ Պարոն Մահաթիրը, ինչպես հիշում եք, տարիներ առաջ հակադրվեց եւ համաշխարհային բանկին եւ IMF-ին, բայց երկիրը այսօր համարվում է շատ հաջող երկիր։
փոքր երկիր է, նաև եվրոպական միության մի քանի երկրներ փոքր, բայց հաջող, ասենք Լյուքսեմբուրգի նման երկիրը փոքր է, բայց հաջող երկիր է։ Կամ Աֆրիկայում այսօր ծաղկուն երկիր է դարձել եւ սա ճանաչված է ամբողջ աշխարհում, ասենք Ռուանդան, որը անցել է գենոցիդով ժամը։ Բայց այս պետությունը հարց է առաջանում, դե որոնք են գաղտնիքը սրանց հաջողության։ Իմ առաջարկը ես խոսել եմ այս գաղափարի շուրջը փոքր, բայց հաջող պետությունների ղեկավարների հետ, եւ նրանք բոլորը ոգևորված են մտքով։ Կա սահմանում ըստ ինձ որն է, եւ այդ սահմանումը բարեկամական ձեւով ես կիսվել եմ իրենց հետ։ Խոսքը նրա մասին չի, որ ինչ-որ միջազգային կառույց ստեղծվի։ Սա ավելի շուտ գաղափարն է, որ մենք որպես ակում պարբերաբար հանդիպենք եւ իրար հետ այստեղ կամ այնտեղ իրար հետ կիսվենք մեր եւ խնդիրները եւ հաջողության, այսպես ասած, բանաձևերը։ Հետեւաբար, եւ քանի ինչ դեր է ունենալու Հայաստանը, քանի որ, այսպես ասած, հիմնադիր գաղափարը Հայաստանից է գալիս կամ նախագահից, որ մարդիկ սպասում են, որ իմ կողմից ինչ որ կոորդինացիա պետք է լինի, որ ես նախապատրաստվում եմ։ Ես չեմ սիրում, ասենք, խոսել երևույթների մասին, որոնք դեռ չեն տեղի ունեցել, կարող եմ ուղղակի փոքր նկարագրել, բայց կարծում եմ, որ սա օգտակար կլինի, եթե պարբերաբար իհարկե չափանիշներ պետք է դրվեն, դրանք պետք է լինեն, ասենք, հնայի աճի որոշակի իրական տոկոսադրույք, կամ ասենք կարող եք դնել, չեմ ուզում հիմա գնալ, բայց ասենք բնության նկատմամբ եւ կլիմայի նկատմամբ որոշակի վերաբերմունք գործողությունը եւ այլն։ Եվ եթե այս փոքրիկ ակումբը ստեղծվի, մենք կարծում ենք ավելի շահենք հետը։ Եվ փորձառությամբ եւ սովորելով եւ նաեւ առևտրական հարաբերություններ ստեղծելով եւ այլն։ Փոքր երկիրը նաեւ Իսրայելը, չէ՞, մեծ երկիր չի։ Ինչպես Իսրայելում, այնպես էլ ցանկացած պետության դեպքում այստեղ բախվում է իդեալիզմը եւ ռեալիզմը, հա, պատմական արդարություն, չգիտեմ, հումանիզմ մի կողմից, մյուս կողմից տնտեսական եւ քաղաքական շահեր, ով է հաղթում։ Ի վերջո հաղթում է բանը մարդկությունը եւ մարդկայինությունը։ Շահերը, ինչպես գիտեք, եւ ժամանակավոր են եւ փոփոխական։ Իմ կարծիքով պետք է հաղթի, պետք է հաղթեն բացարձակ արժեքները։ Եվ հիմա իմ այցելությունը Իսրայել, ես պաշտոնական հրավեր ունեի Իսրայելի նախագահից, որը վերաբերվում էր Հոլոկոստի 75-ամյակին, կամ ինչպես նկարագրությունը երկար է կապված Աուշվիցի ազատագրման հետ։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայությունը շատ կարևոր է միջոցառմանը, որտեվ երբ որ խոսում են Հոլոկոստի մասին, խոսքը միայն Հոլոկոստի ճանաչման մասին չէ, այդ երկու օրը, որ կազմակերպվեց, ինչ որ իմաստով ուներ նաև միջազգային համաժողով պայքարի, քսենոֆոբիայի, անտիսեմիտիզմի եւ ասենք գենոցիդների դեմ։ Շատ լավ, իսկական տեղն է, որտեղ պետք է Հանրապետության նախագահը ուրեմն ներկա լինի։ Եվ իհարկե գնահատվեց իմ ներկայությունը այնտեղ Իսրայելի գործընկերների կողմից, եւ ես հանդիպումներ ունեցա եւ Կնեսետում, այսինքն իրենց ազգի պարլամենտում եւ առանձին նախագահի հետ եւ վարչապետի հետ։ Բայց երկու պաշտոնական այդ հանդիպումների ժամանակ ես ինձ պատկա համարեցի բարձրացնել հայկական ցեղասպանության ճանաչման խնդիրը եւ այն դնել, ինչպես դուք ասեցիք, ոչ թե ցածի դարակում, որտեղ այդ դարակում հավաքված են այն սկզբունքները, մտքերը, գաղափարները, գործունեությունները, որոնք խոսում են ազգային շահի մասին, հարաբերությունների, այլ բարձրացնեն այն վերև, որ դուք ինչպես նշեցիք, խոսում է բարոյականության եւ համամարտկային արժեքների մասին։ Որովհետեւ հավաքի հիմնական գաղափարներից մեկը հետեւյալն էր, որ աշխարհում քսենոֆոբիան, անտիսեմիտիզմը եւ անհանդուրժողականությունը այնքան է աճել, որ մենք շատ ենք հանգստացել, որ այս բոլորը կարող են նորից կրկնվել, մենք բոլորս պետք է համախմբվենք, որպեսզի համախմբված պայքարենք։ Իմ թեզը շատ պարզ է, եթե մենք ուզում ենք բոլորս համախմբվենք, ապա մեր բոլորի հարաբերությունը այդ համախմբման մեջ պետք է լինեն վերևի դարակում։ Բարոյականության, մարդկայնության, մարդկության բարձրագույն արժեքների ճանաչման դարակում։ Եվ ինձ համար, ես հստակ ասեցի եւ Կնեսետում եւ նախագահին, ինձ համար շատ տարօրինակ է, որ Իսրայելի պետությունը միջև հիմա չի ճանաչել հայկական ցեղասպանությունը, որտեղ որևէ բացատրություն, որ Իսրայելը ունի հարաբերություններ այս կամ այն, ասենք, Թուրքիայի հետ, անընդունելի է։ Այդ դեպքում ստացվում է, որ մեր ուրեմն համաշխարային աղետները ճանաչելը կամ չճանաչելը կապում ենք ինչ-որ
փոքր ազգային կամ այսօրվա շահերի հետ տնտեսական, ռազմական կամ այլ հարաբերությունների։ Եվ այդպիսի պայմաններում հնարավոր չի լինի երբեք համախմբել աշխարհի բոլոր պետություններին, առաջնորդներին, երկրներին, որպեսզի բոլորով միասին պայքարեն քսենոֆոբիայի դեմ։ Անհնարին է։ Ուտեմ նրանցից ամեն մեկը կսկսի մտածել իր փոքրիկ շահի մասին եւ նորից Բաբելոնի աշտարակի նկատմամբ կփախնենք տարբեր կողմ։ Եթե որոշել ենք, որ 21-րդ դարում պետք է պայքարենք անհանդուրժողականության դեմ, քսենոֆոբիա, անտիսեմիտիզմի, թույլ չտանք, որ նորից լինեն ուրեմն գենոցիդներ, ապա բոլորս պետք է համախմբվենք ձեր ասած վերևի դարակում։ Եվ ուրախությամբ կարող եմ ասել, որ իմ արգումենտները շատ հետաքրքիր ձևով ընկալվեցին, իհարկե մանրամասները ձեր չեմ կարող ասել, այսինքն համարային դեպս վերաբերմունքը բացասական չէր։ Եվ իհարկե չպետք է մոռանանք, որ ընդհանուր վերաբերմունքը ոչ թե Իսրայելի պետության, այլ հրեաների, հրեա ազգի տարբեր երկրում գտնվող եւ շատ ծանոթներ, բարեկամներ ունենք, որոնք ուղղակի բացահայտորեն ասում են եւ իրենք են զարմանում, թե ինչու իրենց պետությունը չի ճանաչում։ Դրա վառ օրինակներից մեկն է ամերիկյան սենատի կողմից քվեարկությունը։ Սենատի մի մասը հրեական ծագում ունի, մի մասն էլ կապված է հրեական լոբի հետ, եւ այդ սենատը միաձայն ճանաչեց եւս արգումենտը բերում է իմ գործընկերներ։ Հետևաբար ես կարծում եմ քայլ արեցինք, որը պետք է շարունակել, որպեսզի եղերնի մեր եղերնի ճանաչումը բարձրացնենք ներ ազգային, ներ պետական, պետական ինչ-որ շահերի քննարկումների մակարդակից համընդհանուր մակարդակին, որտեղ իսկապես աշխարհը ունի կրկին ունի խնդիր անհանդուրժողականության գլոբալ իմաստով, տարբեր երկրներ այդ իմաստով, եւ այդ իմաստով շատ կարեւոր է, որ մենք այդտեղ լինենք եւ մեր ուրեմն գենոցիդը ճանաչված լինի, եւ մենք ճանաչենք նաեւ Ռուանդան եւ մյուս երկրներին, որ կարողանանք համատեղ պայքարել եւ ցույց տանք, որ այս երևույթը կրկնվի։ Իսրայել պետություն այս ընթացքում դուք հանդիպել եք, հանդիպումներ եք ունեցել Իսրայելի նորարական կենտրոնում, ինչպես նաեւ Տեխնիոն տեխնոլոգիական ինստիտուտում, համագործակցության ինչ եզրեր եք դուք գտնում այդ հաստատությունների հետ, եւ այդ համատեքստում խնդրում եմ երկու բառով ասեք Հայաստանում ATOM ուրեմն նախաձեռնության մասին։ Ուրեմն ծրագիրը կոչվում է ATOM, Advanced Tomorrow, այսինքն ժամանակն առաջ։ Սա ինչ որ իմաստով տեսլական նեգավոգ երազ կամ երազանք ասել, որ երկար ժամանակ ես ունեցել եմ, մանավանդ որ ինչ որտեղ իմ կյանքի փորձով եւ նախ առաջին մասնագիտությամբ եւ իմ առաջին հոբիների հետ կապված եւ ընդհանրապես երբ որ ազատ մարդ էի զբաղվում էի հայ-տեքով, տեխնոլոգիաներով, կապված եմ եղել դրա եւ հավատում եմ, որ մեր երկրի ապագան պետք է իհարկե լինի համաչափ զարգացում։ Հայաստանը պետք է ունենա լավ զարգացած եւ արդյունաբերություն եւ լեռնա արդյունաբերություն, լավ զարգացած, ասենք, туриզմ, գյուղատնտեսություն, ամեն ինչ, բայց այն լոկոմոտիվները, որ մենք պետք է մեզ առաջ տարեն, ես կարծում եմ 2-3-ն են, դրանցից մեկը նոր տեխնոլոգիաներն են։ Եվ այդտեղ թույլ տվեք ասել, որ այսպես ասած ՏՏ-ն չի։ ՏՏ-ն այսօր մասնագիտություն է դարձել, այսինքն տեղակատվական տեխնոլոգիաներում մենք հաղթող չենք։ Չես կարող ուրեմն մրցել Հնդկաստանի նման երկրի հետ, որտեղ մի քաղաքում կամ մի շրջանում 500,000 ծրագրավորող կա, կամ ընդհանրապես մի շրջանում, կամ երկրներում, օրինակ, Բելոռուսիայում մի ուրեմն ընկերության տակ, որը ունի հարկային արտոնություններ, զրո հարկային վճարում 50,000 ծրագրավորող է աշխատում։ Մեր ուրեմն առավելությունը պետք է լինի հաջորդ այն տեխնոլոգիաները, որ սայնս է 5, 10, 20 տարի հետո են գալու, որտեղ բոլորը սկսնակ ենք։ Դա արհեստական բանականությունն է, մաթեմատիկական մոդելավորումը, մեխանիկական ուսուցումը եւ այլն։ Ինչու եմ ես կարծում, սա ազգային մեծամտություն չի, ինչու եմ կարծում առավելություն ունենք։ Նախ մենք մեր տեսակով, ասենք, գոյատևող մարդիկ ենք, այսինքն ստարտափի գաղափարը մեր մեջ նստած է, այսինքն չհաջողել նորից սկսել, չհաջողել նորից սկսել, այսինքն ստարտափ պետություն ենք, ստարտափ ազգ ենք, դրա համար ենք կարողանում գոյատևել, գնում ենք օտար երկրները, ոչինչ չունենք, զրոյից մի բան ենք ստեղծում։ Իսկ 21-րդ դարի չափանիշներից մեկն է, այսինքն լինել արագ հարմարվող, նոր գաղափարները ձևավորվող եւ չլինել կոնսերվատիվ։
Երկրորդը ժառանգել են բարձր որակի բնական գիտություններ, ֆիզիկա, մաթեմատիկա, քիմիա եւ այլն խորհրդային միությունից եւ ինչ որտեղ կարողացել են սա պահպանել։ Երրորդը ինչ որ ձևով ունենք ունակություններ եւ գիտնականի եւ ստեղծագործողի։ Չորրորդը հիմա այս պահին կա երիտասարդների մեջ, այսպես ասած, ցանկություն այդ զգացումը ազատության, ինչ որ բան ստեղծելու, հավատում են իրենց ուժերին, որ շատ էական է։ Հիմա որպեսզի Հայաստանը կարողանանք առաջ տանենք այդ ուղությամբ, այսինքն հարեստական բանականության, այսինքն լինենք նրանցից մեկը, որ առաջ լինի մնացած պետությունից ներառյալ մեծերից, եւ որոշակի ուրեմն ուղություններ փոքր տարածքներում լինենք առաջնորդող։ Դրա համար մտածում ես, ի՞նչն է պակասում։ Իհարկե կան հիմնարար խնդիրներ, դրանցից մեկը կրթությունն է, կրթական համակարգը։ Ցանկացած համակարգ, նույնիսկ այսօրվա մեր տեղեկատվական տեխնոլոգիաների փոքր 20-25 հազարանոց է աշխատանքային, ուրեմն շուկայում մեծ խնդիր ունենք, որտեղ բավարար ծրագրավորողներ բարձրորակի չկան։ Եվ դա իհարկե կառավարության գործն է, ես բազմիցս խոսել եմ եւ նախարարի հետ, եւ գործի նախարարների հետ, եւ որտեղ մենք այսպես ասած ներդաշնակ ենք, որ ամեն ինչ պետք է անել, որ մեր կրթական համակարգում բարեփոխումները գրան այն ուղղությամբ, որ այդ ոլորտում նույնպես ունենանք ժամանակակից։ Գաղափարը հետո ի՞նչն է պակասում։ Ստարտափներ ունենք, երիտասարդներ ունենք, ցանկություն ունենք, ի՞նչն է պակասում։ Նոր գաղափարների զարգացման համար եկեք ես փոքրիկ էքսկուրս անեմ։ Աշխարհում որտեղ են ամենաշատ ստարտափները եւ վենչուրային հիմնադրամները Միացյալ Նահանգներում։ Ինչու՞, որտեղ այդ երկիրը ունի ժամանակակից տեխնոլոգիաների ամենաբարձր հագեցվածությունը, որտեղ ինքը նոր միտքը, նոր գաղափարը անապատում չի ծնվում, եւ գաղափարը ինքնին ընդամենը աջակցության 1% է։ Դու պետք է ունենաս մեխանիզմ, որտեղ գաղափարից ֆինանսավորումով կազմակերպելով հասցնես հաջողության, շուկային մոտ լինես։ Հիմա ինչքան էլ փայլուն գաղափար ունենաս, գաղափարը ընդամենը շատ քիչ ժամանակ ունի ապրելու, որտեղ եթե դու չիրականացրեցիր, մեկ ուրիշ այդ գաղափարը, ուրիշի գլխում կծվի այդ գաղափարը։ Հիմա ամենի հետաքրքիր փաստ կա։ Միացյալ Նահանգներում ամենաշատ ստարտափներ գրեք, որտեղ են գտնվում Կալիֆոռնիայում, որտեղ ինչու, որտեղ այդ նույն Սիլիկոն Վալի կոչված տեղում բոլոր մեծ ընկերություններն են, բոլորը այնտեղ են։ Ուրեմն դու պետք է այդ միջավայրը ունենաս։ Հիմա ինչպես հաղթահարենք դա։ Մեր երիտասարդներին վերցնենք ամեն անգամ ուղարկենք Միացյալ Նահանգներ, ոչ։ Եվ այստեղ գաղափարը առաջացավ Ատոմը, Advanced Tumor-ը, որը հիմնական առանցքային գաղափարը հետևյալն է, որ հարաբերություններ, պայմանագրեր եւ համատեղ նպաստել, ստեղծել համատեղ ձեռնարկություններ աշխարհի առաջատար ընկերությունների հետ։ Դրանում չափը այդ համատեղ ընկերության բրովին կարևոր չի, 10 հոգի 100, 110 թե 300։ Կարևոր իրենց ներկայությունը, որովհետեւ անիվը զրոյից պետք չի հնարել։ Ուրեմն գաղափարն է, որ ստեղծել այդ համատեղ ձեռնարկությունները, որոնք շատ նեղ ոլորտում, որը ամենաժամանակակից ոլորտն է, այսինքն արհեստական բանականություն, հենց նույն մաթեմատիկական մոդելավորում հրել, որպեսզի մենք կարողանանք առաջատարներից մեկը դառնանք նաև իրենց օգնությամբ։ Հիմա գաղափարը գաղափար, մոտ 1 տարուց ավել ես զբաղվում եմ հանդիպելով անընդհատ մարդկանց հետ եւ կարող եմ այսօր ձեզ պատմել, որ հաջողություն կա, որտեղ մոտ 17-18 ընկերություն, կազմակերպություն, համասարան, այսպես ասած, գրավոր կամ նախ ստորագրված կամ իրենց խոսքով ուրեմն համաձայնվել են մասնակցել Ատոմ ծրագրին, որտեղ գաղափարը ինձ շատ գրավիչ է թվում։ Եվ այդտեղ Հայաստանը գրավիչ է նաև, քանի որ փոքր երկիր է, բայց գլոբալ ազգ, որ կապերը շատ են, որտեղ կա ակադեմիական լավ բազա եւ կարելի է կրթել երեխաներին։ Իրանք էլ գիտեն, որ չունենք այդ մասնագետների մեծ մասը։ Եվ այդ ընկերությունները թվում են սկսած Apple-ից, որի նախագահի հետ վերջերս Դավոսում հանդիպեցի, Microsoft-ի, որը շարունակեցինք մեր զրույցը բանում, եւ հիմա արդեն ձևավորվում է գաղափարը, եւ Siemens-ի նախկին եւ երկու ամսից նոր նախագահը իր հետ որպեսի համատեղ, եւ ֆրանսիական ամենամեծ ընկերությունների դա Dassault-ը, Dassault Systems, Thales, Իտալիայի ամբողջ ամենամեծ ռազմարդյունաբերական կոմպլեքսը, որ կա Leonardo-ն, Electronica SPA, Mitsubishi Heavy Industries-ի հետ, որ Ճապոնիայում ես հանդիպեցի եւ շարունակեցինք Դավոսում նույնպես, եւ նրանք բոլորը համաձայն են կամ արդեն ստորագրել են, կամ նախա ստորագրել են, կամ պատրաստ են խորապես քննարկել։ Սա արդեն այն, այսպես ասած, քրիտիկական զանգվածն է, որ ինձ պետք էր, որպեսզի մենք ուրեմն այս
հարաբերությունները, գաղափարը, համատեղ ձեռնարկությունները սարքենք իրական։ Ընդ որում յուրաքանչյուրը իր ծրագրով է լինել։ Օրինակ IBM-ի հետ մտածում ենք 3 ծրագիր անել, նրանք հումանիտար են։ Օրինակ օգտագործելով արհեստական բանականությունը եւ արհեստական բանականության միջոցով տարբեր լեզուներով հին լեզուներ թարգմանությունները պատմական վերլուծություն անել, հին հայկական, հին հունական, ասենք հիբրու կամ ասենք եգիպտական ծրագրերը։ Ուրեմն ես գրավում նաեւ մատենադարանին այդ դասո սիստեմզի հետ, դա նոր տեխնոլոգիաների սկսած ասենք օթանավից միջև ասենք մեքենա դիզայն անելու պլատֆորմ սակել։ Նրանցից յուրաքանչյուրի հետ անելու ենք այն, ինչ որ իրենց է հետաքրքիր, եւ նրանցից յուրաքանչյուրի հետ պայմանավորվածություն կա, որ բացի այդ համատեղ ձեռնարկությունից համատեղ կրթական ծրագիր ենք անում, այսինքն համատեղ գտնում ենք երիտասարդների եւ նրանց կրթելու ենք։ Եվ այդ դեպքում այն մեր IT ոլորտը, որ ունենք, ունենք այսօր ես հանդիպեցի մեծ թվով մեր ներկայացուցիչների հետ, ես ատոմը կդառնա ինչ-որ կատալիզատոր իրանց օգնելու եւ իրականում նրանք հետո կսկսեն մասնակցել կամ ատոմը կգնա իրանց մեջ, այսինքն փոքրիկ, այսպես ասած, կորիզն է տնկում, որից ծառ պետք է դուրս գա, որ հետո պետք է դառնա փոքրիկ այգի։ Պարոն նախագահ, դուք անցյալ տարի բազմիցս հանդես եկաք Starmus փառատոնը Հայաստան բերելու գաղափարով։ Starmus-ը դա մեր հայրենակից Գարիկ Իսրայելյանի հիմնադրած փառատոնն է, այսինքն Stars and Music, եւ կարծես թե ստացվում է այդ գործը։ Տարվա սկզբին Գարիկը Հայաստանում էր եւ մենք իր հետ հարցազրույց էինք արել, շատ գոհ էր կառավարությունում իր մեծած հանդիպումներից եւ ստացել էր կառավարության պատրաստակամություն աջակցելու։ Այս նախաձեռնությունը ինչով է կարեւորում, սա ինչ է Հայաստանին տալու, եւ սրա արդյունքում ինչեր կարող են ծնվել ձեր կարծիքով։ Ուրեմն շատ էական է, եթե ինչ-որ տեսլական ունես եւ ուզում ես երկիրը տանես, ասենք այդ ուղղությամբ, հոսքը ասենք նոր տեխնոլոգիաների զարգացման մասին է, Հայաստանը սարքել այդպիսի երկիր։ Շատ էական է նաեւ, ինչպես ասացի, որ Հայաստանը մտածի այն գյուղատնտեսության ուտելիքի զարգացման, եւ այդտեղ ճանապարհը փոքրիկ Հայաստանի համար դեպի էկոլոգիապես մաքուր գյուղատնտեսությունն է եւ ուտելիքն է։ Սա առանձին ծրագիր է։ Բայց եթե մենք մտածում ենք նոր տեխնոլոգիաներ, գիտության զարգացման մասին, ապա բնականորեն խոսքը գնում է նաեւ աշխարհի տեղյակ պահելու մասին, որ մենք այդպիսի երկիր ենք, հա։ Եվ այդ իմաստով, եթե նայենք օրինակ անցյալ տարի տեղ ունեցած WCIT կառավարմանը, ուրեմն կոնֆերանսը, որտեղ շատ մարդիկ եկան, փորձեր, ասենք միջազգային ինստիտուտ եկավ Հայաստանում, արեց այդ բանը, շատ էական եմ համարում նաև փոքրիկ նախաձեռնությունները, որ նաև այս ինստիտուտն է, նախագահական ինստիտուտից է գալիս, օրինակ Summit of Minds-ը, որ անցյալ տարի արեցինք, շատ հաջող էր, շատ բարձր մակարդակ ուներ, այս տարի կրկնելու ենք, եւ փաստորեն այսօր արդեն ունենք համագործակցություն ֆրանսիական հայտնի Summit of Minds-ը, եւ մենք դարձանք պարտներ։ Եվ նույնիսկ մտածում ենք այս գաղափարը միասին հանենք դուրս, օրինակ Աֆրիկա եւ այլն։ Բայց այս տարի թեման լինելու է արհեստական բանականությունը եւ գեոպոլիտիկան։ Ուրեմն նորից նույն ուղությամբ ենք գնում։ Կամ տարվա վերջին այս տարի համաձայնություն կա, որ նախագահական ադմինիստրացիայի ուրեմն հետ միասին հայտնի Հորասիս կազմակերպության հետ հոկտեմբերի վերջին կազմակերպելու ենք չինական առաջատար ընկերությունների հետ կապված կոնֆերանս, որտեղ իրականում մեկ գոտի, մեկ աշխարհ այդ ծրագիրը կարծես թե ինչ-որ իմաստով մեր վրայով է անցնում, մեր միջով չի անցնում, ճանապարհները գնում են, չգիտեմ, Ղազախստաններով, Ուզբեկստաններով, Ադրբեջանով դեպի Վրաստան եւ դեպի Եվրոպա, բայց մենք ինչ-որ տեղ ենք մնացել։ Եվ այդ չինական գործոնը, ուրեմն, ես ներկայացում եմ մանավան նոր տեխնոլոգիաների եւ մնացած ոլորտներում, ուրեմն խոսքը գնում է մի քանի տասնյակ մեծ չինական ընկերությունների բերել այստեղ կոնֆերանսի։ Starmus-ը դրանցից մեկն է։ Starmus-ը, այո, իրոք Գարիկ Իսրայելյան լավ ընկերն է։ Ինչ որ իմաստ ես իր ուսուցիչն եմ եղել Համասանում, եւ նա ես չի հիշում, բայց ինքը հիշում է, որ իր ընդունելության քննությունը ես եմ ընդունել, եւ հետաքրքիր պատմություն էր պատմում դրա առիթով։ Ինքը աստղագետ է, Իսպանիայում ապրում եւ Starmus-ի հիմնադիրներից մեկն է, եւ այնտեղ, ինչպես գիտեք, Գայ եւ Փիթեր Գաբրիելը եւ Բրայան Մեյը։ Հիմա անցյալ տարի ինձ պատվեցին, հրավիրեցին, որպեսզի ես բացեմ Starmus 5-ը Շվեյցարիայում, դա հոյակապ երևույթ է, մոտ 6000 այցելու, որոնք տոմս էին գնել մեկ շաբաթ,
Ուրեմն ով էր ներկա բացի աշխարհահռչակ ռոք երաժիշտներից, ասենք սկսած Hans Zimmer-ից, ասենք Brian May-ից, Brian Eno, Peter Gabriel, եւ այդ մեծ բացման համերգից, որ շատ գեղեցիկ էր, որտեղ տիեզերքի պատկերները եւ նվիրված էր ուրեմն մարդու առաջին այցելությանը լուսին եւ ամերիկացի բոլոր աստրոնավտները, որոնք եղել են լուսնի վրա ներկա էին եւ իրանք ներկա էին ողջ շաբաթ, հետեւաբար ամբողջ շաբաթ բացումից հետո հանդիպումներ, դասախոսություններ եւ այլն։ Նույնը նաեւ երաժիշտները։ Հիմա մեր դեպքում սա ձև է գիտությունը եւ տեխնոլոգիան ավելի հանրամատչելի դարձնելու հոյակապ ձև է։ Մեկ, երկրորդը Հայաստանը դարձնելու նորից համաշխարհային կենտրոն նոր տեխնոլոգիաների, որտեվ եթե Շվեցարիա 6000 են գնացել, թող Հայաստան գան 3, ես կարծում եմ նույն 6000 կամ ավելի կգան, շատ մեծ է լինելու։ Եվ այդ մեկ շաբաթը, պատկերացեք Շվեցարիայում, բանը 10 թե 11 հոգի Նոբելյան մրցանակակիր գիտնական կար եւ այդ մարդիկ դասախոսություններ են գա։ Եվ նույնը մենք ուզում ենք էստեղ անել եւ նույնիսկ ավելին։ Համերգային այդ կոնտեքստը ես ուզում եմ մի քիչ ավելացնեմ, նաև դասական երաժշտություն եւ նաև այսօրվա երաժշտություն, ոչ թե դասական ռոքը, բայց սա չի էական։ Էականը նա է, որ հրավիրել ոչ միայն աշխարհահռչակ գիտնականների, Նոբելյան մրցանակակիրներ, պատկերացեք հանգած Հայաստանում 10-12 հոգի Նոբելյան մրցանակակիր կա, որ տարբեր տեղերում պատմում են իրենց գիտության եւ իրենց կյանքի փորձառության մասին, սա հոյակապ։ Աշխարից մեր օրվա մեջ ստանալ մի քանի հազար այցելու, որոնք կապվեն Հայաստանի հետ։ Եվ ուզում եմ անպայման ինդուստրիային վերենք, այսինքն հենց նույն արհեստական բանականության, այդ մեծ ընկերությունը, որոնց մասին խոսում եմ, որ իրենք ներկա լինեն։ Հիմա սա ոչ միայն աստղերի եւ երաժշտության մասին է լինելու, այլ բանականության եւ արհեստական բանականության։ Եվ սա լավագույն ձևերից մեկն է երիտասարդների մեջ ցույց տալ եւ հայաստանցի եւ դրսում ապրող հայ երիտասարդների, որ գիտությամբ, տեխնոլոգիայով զբաղվելը լավ է եւ ապագան ձերն է եւ ինքը նվիրված է լինելու ուրեմն դեպի մարս առաջին քայլերի 50-ամյակին եւ միաժամանակ մենք մտածում ենք նաեւ տոնել Սոյուզ Ապոլոնի ուրեմն Հոբելյան, ինչու, որովհետեւ ապրում ենք աշխարհով, որ անկանխատեսելի է այսօր, որովհետեւ հակամարտությունը հսկա է։ Բացառից տարիներ առաջ երկու հսկա սուպերպետություններ որոշեցին, որ իրենց համագործակցության առաջին քայլերը կարող են անել տիեզերքում, եւ Միացյալ Նահանգները եւ Սովետական Միությունը թռան միասին տիեզերք եւ ստեղծվեց Սայուզ Ապալոնը, որը դարձավ բանը հանդուրժողականության, երկխոսության սիմվոլը։ Կարծում եմ աշխարհը կրկին դրա կարիք ունի։ Դավոս, դուք մասնակցել եք հավասարակշռելով ներքին եւ գլոբալ անհավասարությունը, ուրեմն քննարկմանը, Հայաստանը ըստ ձեզ, եթե կարճ, եւ ամբողջ աշխարհը, արդյոք գնում է դեպի ավելի մեծ բևեռացման Հայաստանի ներսում եւ ամբողջ աշխարհում, թե հակառակը այն անդունդը, որը գոյություն ունի Հայաստանի սոցիալական խավերի միջև կամ աշխարհում պետությունների միջև, այդ անդունդը փոքրանում է։ Ես կարծում եմ ամեն ինչ կախված է ձեզնից, ձեզնից եւ ինձնից եւ ընդհանրապես մեզնից բոլորից է կախված։ Իրականում շատ հետաքրքիր օրեր ենք ապրում, որտեղ եթե մենք վերանանք, մենք ենք մեր սարերը մոդելից, որ մենք եփվում ենք մեր մեջ, մեր խնդիրների մեջ եւ ավելի լայն նայենք աշխարհին, շատ process-ներ, որոնք Հայաստանում տեղի են ունենում, կրկնում են իրենց այս կամ այն ձևով։ Ինչ որ իմաստով ես այս փոփոխությունները անվանում եմ, որ աշխարհի բոլոր ռիսկերը քվանտային բնույթ ունեն, այսինքն դասական մեթոդները, ինստիտուտներ, կուսակցություններ, կազմակերպություններ եւ այլն, նրանց էֆեկտիվությունը այն չի, ինչ որ նախկինում, այսինքն մենք նորից պետք է հայտնաբերենք հանրային կյանքում, քաղաքական կյանքում, տնտեսության վարման կյանքում, ինչպես պետք է ապրենք։ Ու տնտեսությունը տեխնոլոգիան բարձր, այնքան արագ է տեխնոլոգիան զարգանալու, եթե մենք առաջիններից մեկը չլինենք, ապա այդ գնացքի վերջի վագոնում պետք է ուղղակի բարձ օգտվող լինենք այդ բարիկներից եւ դրա համար շատ թանկ վճարենք։ Բայց փոխվում է աշխարհը ոչ միայն տեխնոլոգիայի իմաստով, այլ նաեւ քաղաքական իրականությունների, եւ դրա օրինակը շատ բարձ է։ Այսօր յուրաքանչյուր անհատ ամեն օր, ասենք ժողովրդավար երկրում, որտեղ իհարկե ինտերնետը կա, կապը կա, այսինքն կան երկրներ, որտեղ այդ հնարավորությունը չկա, մասնակցում է երկրի իր կարծիքը արտահայտելով,
Եվ իհարկե խնդիրները շատ ավելի մեծ են, քան թե դուք եք ասում անհավասարության մասին չի միայն խոսքը։ Նախ եւ առաջ կարգավորման խնդիր կա։ Ունենք վիրտուալ աշխարհ, որը անկառավարելի է ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում։ Կարգ ու կանոն չկա, ինքնակառավարվող չի, եթե նախկինում օրինակ գլոբալ շուկաները, ասենք ազատական շուկաները ինքնակառավարման տենդենս ունեն եւ աշխարհահռչակ էկոնոմիստներ Նոբելյան մրցանակները են դրա համար ստացել, ապա ինչպես է ինքնակառավարվելու վիրտուալ աշխարհը, ինչպիսի բարոյական կամ մարդկային նորմեր են աշխատելու։ Մենք Հայաստանում ենք տեսնում, որ նորմեր գոյություն չունեն եւ մաթիկ սկսած ամենավերջին խոսքերով, միջև ամենափայլուն գաղափարներով նույն այսպես ասած ամանի մեջ եփվում են եւ այս բոլորը բերում է մի անորոշության, անհանգստության զգացման։ Ուրեմն ունենք երկու կյանք, մեկը վիրտուալն է, մյուսը ցածում է։ Եվ ամինչ կախված է մեզնից։ Իզուր չէ, ես որ ասեցի, որ ուրեմն ժողովրդին դիմելը պարբերաբար, ասենք վերևից իջնել ցած, ժողովրդի կամքի իմանալ, այսպես ասած, ոտերով գետնի վրա կանգնած մարդկանց, ոչ թե վիրտուալ կյանքի կա։ Վիրտուալ կյանքի կարծիք ամեն օր տեսնում ենք։ Եվ այդ կարծիքը բևեռացված է շատ հաճախ, քաղաքականացված, բևեռացված, որտեղ այդ կարծիքը արտահայտողների մի մեծ մասն էլ ըստ սահմանման գաղափար են արտահայտում։ Մարդիկ աղոն իրենց գաղափարը Լոս Անջելեսից նստած արտահայտեն Հայաստանում, օրինակ, հարկային օրենսգրքի մասին։ Շատ լավ։ Որպես գաղափար լավ է, բայց եթե շատ կատեգորիկ է, եթե հանգած 300 000 հայ Լոս Անջելեսից գրեն մի բան, ստեղծում է այնպիսի տպավորություն, որ 300 000 հայաստանցի այս օրենքը չի ուզում, բայց 300 000 մարդը, օրինակ եմ վերում 300 000-ը, կարելի ասել 3, կարևոր չէ։ Ստացվում է, որ 300 000 մարդ չի ուզում այս օրենքը անցնի, բայց երկամ այդ 300 000-ը ոչ էլ վճարելու են այդ հարկերը։ Ուրեմն այդ սահմանները որոշել շատ էական է մեր կյանքում, թե ինչպես մենք կարող ենք։ Սա ինչպես միշտ ցանկացած անորոշություն, պրոբլեմ, խնդիր, նաև հնարավորություն է։ Եթե մենք խելացի ենք, եթե կազմակերպված ենք, եթե կարգապահ ենք, կարողանում ենք ուրիշներից առաջ մեզ ավելի լավ կարգավորել, ապա փոքրիկ Հայաստանը ունենալու է առավելություն, եթե չանենք ոչ։ Հիմա աղքատության մասին պայքարելու մասին, անհավասարության ավելի շուտ, սոցիալական անհավասարության մասին պայքարելու մասին, նոր իրավիճակը ավելի մեծ հնարավորություններ է բացում, որովհետև սոցիալական անհավասարությունը, խնդիրները, հանրության այն մասը, որ բավարար չափով ներգրաված չէ, կամ հանրության այն մասը, որի համար սահմանափակումներ կան, սա ինչ որ իմաստով 21-րդ դարում բաց է։ Սա մի բան չէ, որ ինչ որ գյուղում թաքնված է, որի մասին չգիտենք։ Հանրային քննարկումը ոչ միայն հանրապետական է, ազգային, այլ նաև գլոբալ է։ Ինչ որ խոսում էինք մեր զրույցը, մեկ հոգու հետ, իմ զրույցը պրոֆեսոր Ջոսեֆ Ստիգլիցի հետ, Նոբելյան մրցանակակիր, որին ես շատ լավ ճանաչում եմ, բայց Ջոսեֆ Ստիգլիցի հետ մեր զրույցը ինքը դասական տնտեսագետ է, խոսում է, ասենք, սոցիալական անհավասարության մասին աղքատ եւ հարուստ։ Սակայն եթե կարող ենք այս նույն գաղափարը բարձրացնենք աղքատ եւ հարուստ կամ հաջող անհաջող, հարուստ եւ ոչ հարուստ երկրների մակարդակով։ Եվ իմ առաջարկը, եւ քանի որ ժամանակը իհարկե միշտ սահմանափակ է նման կոնֆերանսներում, եւ քանի որ ստիփած ես այդ օրը պետք է գնա Իսրայել, հնարություն չունեի ավելի լայն քննարկման մասնակցել, շատ բարձ գաղափար։ Շատ փոքր երկրներ կամ զարգացող երկրներ խնդիրներ ունեն, եւ այդ խնդիրները կապված են արտաքին պարտքի հետ։ Փաստ։ Եվ արտաքին պարտքը բանը երկկողմանի կարող է լինել, կարող է լինի բազմակողմանի, ասենք միջազգային ինստիտուտների հետ կապված։ Փաստ երկու, այսօր աշխարհի ամենամեծ մարտահրավերներից մեկը նաև բանն է, միջավայրն է, կլիման է, որը բոլորին անհանգստացնում է, ջերմաստիճանները բարձրանում են, ամեն ինչ փոխվելու է, մեզանից հարավ երկրներում հնարավոր չի կարող է լինել 10-20-50 տարի հետո դժվար է լինելու ապրել, երբ որ ջերմաստիճանը 60 աստիճանից վերև է լինելու, նույնիսկ Հայաստանի դեպքում այն ջուրը, որ մեզ Աստված կամ բնությունը տալիս է ամեն տարի, այդ քանակությունը պակասելու, ուրեմն պետք է մենք նորից սովորենք այս ջուրը ոչ թե շռայլորեն օգտագործելու եւ կորցնելու, այլ կառավարելու այդ ջուրը, աշխարհը փոխվելու է։ Երրորդ փաստը հետեւյալն է, որ բանը, ուրեմն միջավայրը մեր, ասեմ, բնությունը բոլորիս է։
Եվ եթե ինչ որտեղ բանում CO2-ի դեմ պայքար կա, այսքան են ձևով, որնենք դադարեցնում են ածուխ վառել կամ ծառ են տնկում կամ ուրիշ գործունեություն, դրա ազդեցությունը միայն այդ երկի սահմաններով չի լինում, ազդեցությունը գլոբալ է լինում, հա։ Ուրեմն այս պայքարը գլոբալ է։ Եթե ես 1 միլիոն ծառ եմ տնկում Հայաստանում, ներդրում եմ անում գլոբալ պայքարի համար CO2-ի դեմ։ Եվ այս գաղափարը, որ Ստիգլիցին արեցի, հետո պարզվեց շատերի դուրն է եկել, ես հիմա չեմ հասնում իրենց իմեյլներին պատասխան։ Գաղափարը հետևյալն է. Եթե պետությունները ստորագրում են Փարիզյան կոնվենցիայի կամ ասենք Ռիոյի եւ պատրաստ են իրենց բյուջեից տրամադրել որոշակի գումար, մեծ պետություն, ասենք 1 միլիարդ դոլար ամեն տարի պայքարելու համար կամ կրեդիտ ստանալու CO2 կրեդիտ ստանալու համար, նույնքը կարող է իր երկրում որոշակի գործարաններ փակել, բայց պրոբլեմ ունի։ Խնդիրը նրանում է, որ երբ որ փակում է, աշխատանքային տեղեր է կորցնում եւ այլն։ Բայց քանի որ կլիման գլոբալ է, ասում եմ այդ 1 միլիարդի մի մասը, 100 միլիոնը, եթե Հայաստանը քեզ 100 միլիոն պարտք է, այդ դեպքում թող 100 փոխանակ քեզ ամեն տարի պարտքը վերադարձնի, թող այդ պարտքի փողը քեզ չի վերադարձնում, այլ այդ 100 միլիոնը ինքը կանաչ գործնեություն է ծավալում Հայաստանում, ծառ է տնկում, էկոլոգիապես մաքուր գործարաններ է սարքում, այսինքն նպաստում է Հայաստանի եւ գլոբալ է միջավայրի բնության առողջացմանը, սակայն այդ 100 միլիոնի կրեդիտը տալիս է քեզ։ Դու արդեն ոչ թե պետք է 1 միլիարդ ներդնես, այլ 900 միլիոն քո տնտեսության մեջ։ Դու եւ որոշ ժամանակ ձգում ես քո վատը տնտեսությունը, որպեսզի շարունակի ապրի իմ հաշվին։ Բայց դրա փոխարեն Հայաստանը 100 միլիոն նախ ավելի կանաչ է դառնում, որ մեզ պետք է կանաչ լինել։ Երկրորդը 100 միլիոն վարկից ազատվում եմ, հետեւաբար կարող եմ ուրիշտեղից 100 միլիոն վարկ վերցնեմ, եւ բոլորը շահում են։ Թվում է շատ պարզ միտք է, բայց կարծես եթե խոսել ունենք Դավոսից, հանդիպումները իհարկե շատ կային, հետաքրքիր, բայց այս քննարկումը հետաքրքիր է, որտեղ հիմա բավականին հետաքրություն է այս միտքը առաջացրել։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Ձեզ եմ շնորհակալ։